Անուն Հոր եւ Որդվո եւ Հոգուին Սրբո, ամեն։ Ուրեմն ովե մեգը ող չպաշն է, անոն որ Աստված միացուց։ Օրմա չարամիտ մարդիկ Հիսուսի հագարագորդները գմոդենան եւ դերը փորձելու նպատակով դսեն, արդյոք իրավունք ունի ովե մեգը իր գինը արձակելու առանց պատճառի։ Բարի վարդապետը իր բարի սրդեն, բարի քանցեր դուրս բերելով, անոնց ուշադրությունը եւ ինչու՞ չէ նաեւ մեր ուշադրությունը այսօր, քանի մը հազար տարիներ առաջ կհրավիրե եւ մեզ ուզե դանի դեպի ստեղծագործություն եւ դեսնել դե այդտեղ Աստուծո ծրագիրը ինչ է, որովհետեւ ծննդոցի կրկին մեջ կդարձան ստեղծագործության ընթացքին, որ Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը եւ տեսավ, որ բարի է, ստեղծեց ամբողջ դիեզերքը իր բնությամբ եւ տեսավ, թե բարի է, եւ ստեղծեց մարդ արարածը, ստեղծեց Աթամը եւ իսկույն տեսավ, որ Աթամ մինակ է, եւ ստեղծեց կենդանական աշխարհը եւ փերավ ժամում Աթամին, որպեսի Աթամ մեկ-մեկ անոնց անունները որոշել։ Աստված այս բոլորը ստեղծեց եւ վերջավորության տեսավ, որ բարի է։ Սակայն այստեղ գսե Աստվածաշունչը, որ Աստված այստեղ գսե ճիշտ չէ, աղեկ չէ, լավ չէ, որ Աթամը մինակ է։ Մինչեւ հիմա ամեն ինչ դրական է, այստեղ գսե աղեկ չէ, որ Աթամը մինակ է, որովհետև Աթամ այդ կենդանիներուն ծանոթացավ, մեկ-մեկ ամեն մեկ անունը դվավ, գարձեք ժամանակաշրջան մներ, որ Աթամ գտներ իրեն հարմար օգնական, սակայն այդ բոլորին մեջ մեկը չգտնվեցավ, եւ Աստված ասավ, աղեք չէ, որ Աթամը մինակը լավ, իրեն նման օգնական մտանք իրեն, եւ իսկույն Ադամին վրա կուն փերավ, անոր գողի ոսկորդներն մեկադանեց եւ եթա եւ Եվան ստեղծեց, եւ փերավ Ադամին դվավ որպես օգնական։ Ադամ չկանգնեցավ, Ադամ չսավ դերը ցանցնան մինագեն, մեկը չունին, որ հետը խոսի, գենագիտ չունին, ընկեր չունին, այսպիսի արդարություններ չեն գտնել Աստվածաշունչի մեջ, այլ Հայրն Աստված, որ մարդուն մեծերը գիտե եւ մարդուն դարիքները կհոգա, առաջին իսկ վարգյանեն Ադամի մինագությունը դեսնալով մեղկծավ անոր, եւ անոր ոսկորեն եւ անոր միսեն մարդը շինեց եւ անսարկեց եւ բերավ ու Ադամին դվավ, այնպես ինչպես Սուրբ Պսակակության ընթացքին հարսի հայրը իր աղջիկը իր հարսը բերեւ Բեսային անցնե, այս անգամ Հայրն Աստված Եվան բերավ եւ Ադամին հանձնեց, ոչ որպես ստրուկ, ոչ որպես ծարա, ոչ որպես նախադինքի արժանացող մեկը, այլ որպես օգնական, որպես խոսակից, որպես գենագից, որպես յանգի ընկեր։ Բողոս հարակյալը ռաբակային եւ ես ացվոցի տրացկնգի մեջ մի եսեր, գիներ, հնազանդեցեք ձեր ամուսիներուն, իսկ այրեք, սիրեցեք ձեր գիները այնպես, ինչպես Քրիստոս սիրեցե գեղեցին եւ իր յանքը դվավ ամր համար։ Եթե Աստված Եվանը ստեղծեց մարդ Ադամին որպես օգնական, Ադամն ալ դիրություն ունելու բարդավորություն ուներ, այնպես ինչպես հրակյալը դսե այրը դսիրե իր մարմինը, դսունության է զայն, նույնպես ալ պիտի սիրե դսունության է իր գինը, իր գողագիցը։ Դեստեք սիրել հարազատներ, որ ընտանիքներ որ կգազմավորվեր, Աստուծո ծրագիրներ ընտանիքի գազմավորությունը, ոչ ժողովուրդներու, ոչ երկիրներու, ոչ թատական ադյաններու, ոչ իսկ բարձրագույն ադյանի գործներ ընտանիք գազմերը, այն բարձրյալն Աստուծո գործներ, եւ այդ մեկը կատարեց, որպեսի մարդը ընտանիքը հարկե որպես սրբություն,
իր դունը բահեորվել սրբություն սրբոց, ահավասիկ Աստուծո ծրագիրը այս է, սիրելի առազատ։ Աստուծո ծրագրի մեջ ամուսնալուծություն, դիվորս չգար, ինչպես Քրիստոս հիշեցնե։ Աստուծո ծրագիրը մեկ է, որ մարդիկ սրբությամբ ապրեին, Ադամ և Եվան սրբությամբ ապրեին, երբ այսօր դարբեր կրոններ ու գահարցնեին, ձեզի համար սրբավայրեր ուր են, մեկը գսե Երուսաղեմն է, մյուսը գսե այսինչ երկիրն է, այլը գսե ուրիշտ է, սակայն քրիստոնյային համար, մարդ արարածին համար, ամենեն առաջին և կարևոր սրբավայրը իր դունն է, սիրելի հարազատներ, որովհետև այդ դունը Աստված կոտնեց, որովհետև այդ դունը Աստվածային օրենքներու հիմունքներու վրա հաստատվեցավ, ոչ թե քաղաքական մսակակություններով, ոչ թե դատարաններու մեջ, այն եկեղեցվո մեջ, ոչ թե ծովափներու մեջ, ոչ Լաս Վեգասի մեջ, ոչ էլ բանկոկներու մեջ, որովհետև Աստուծո ծրագիրն էր այդ մեկը, և Աստուծո ծրագիրը պետք է իր դան մեջ իրագործվի, իր դան մեջ իր սրբավայրին եկեղեցվո մեջ պետք է օրհնվի։ Այսօր ցավոք սրդի, մեր երիտասարդները շեղած են այս ընթացքներեն, ինչպես կսեն մեր ադապտներեն, մեր ազգային օրենքներեն, հարոյական արժեքներեն զրդված են, քրիստոնեական սկզբունքներեն հերացած են, և անոնց մեջ հանցավորները մենք ենք, սիրելի առազատներ, մենք, մեծերս, ծնողներս, մեր ծնողներս։ Շատ հերախոսած անկերպու կան, մեր զավակները destination wedding ուզեն, զովափը պիտի ամուսնանան, կպացադրենք, սիրելի տիկին, սիրելի հայրիկ, բսակադրությունը պետք է եկեղեցվո մեջ ըլլա, Աստուծո ծրագիրը այդտեղին կսկսի, երեխեքը այդպես ուզեն, հապացեր գործը ինչ է որպես ծնողներու։ Ինչպես պիտի տասկյարգեք այդ ծավակները, որպես ավակային ճխոտորին, Աստվածաշունչ մատյանը միտնե մեզ չի սորվեցներ, ըսելով, որ գրդե մանուկը իր ճամփանը սկսածատեն։ Գան այսօր երիտասարդներ և երիտասարդուհիներ, որոնք չեն ուզեր ամուսնանալ, որովհետև իրենք իրենց գալանավորած են իրենց սահմանապակ կարողություններու մեջ, այսինքն կգարձեն, որ միշտ երիտասարդ պիտի մնան, միշտ առույգ պիտի մնան, մեկումը պետքություն չունին իրենք, նույնիսկ Աստուծո պետքություն չունին, երբ ժամանակը թավալի կտեսնեն, ինչպես այս կարուս մեծակույն սուրբերեն սրբուհի մասած է, որ ամենեն ահավոր ախտագությունը, ամենեն սարսափելի ախտագությունը մինագությունն է։ Մեր երիտասարդները և երիտասարդուհիները այնքան անպարտական են, որ իրենք իրենց ուժերում կվստան։ Մյուս կողմը, կան իսկապես բատվական երիտասարդներ, կան իսկապես հիանալի օրիորդներ, որոնք կուզեն ընտանիք կազմել, սակայն գվախնան։ Իրենց հույսը մարդկության վրա կդրած են, կտեսնեն այսօրվա բադահած դժբախտությունները, կմտահոգվին, եթե ընտանիք կազմել, ինչ պիտի լինի։ Մի վախնան, բարի երիտասարդներ, հավատացյալ աղջիկներ, մի վախնաք ընտանիք կազմելու, որովհետև ընտանիք կազմելը, զավակ բերելը որդեցնությունը Աստուծո առաջին պատվիրաններեն, առաջին հրահանգներեն մեկն է, որը սա Ադամին և Եվային, կացեք, բազմացեք, աշխարհը լեցուցեք և դիրեցեք անում։ Սիրելի հայրեր և մայրեր, բոլորս բարդականություններ ունի գնելի, միայն զավակը ծնանիրը չէ, միայն անոր բադար մահաց հայտայտելը չէ, միայն անոր շորեր հակցնելը չէ, հերու բահեցեք ձեր զավակները, նյութական մտայնությունները, լուի վիտան կործածերը, կամ ֆերեգամո գոշի կակերը ինչ իմաստուն, եթե դժվախ պիտի ելնա ապագային։ Ձեր զավակները տասկյարագեցեք քրիստոնեական սկզբունքներով, ինչպես որ դեր Հիսուս Քրիստոս քանի մահազար տարի առաջ կհրավիրե մեզ բանալու Աստվածաշունչը և սերդելու Աստուծո ծրագիրը, դուք ալ ձեր զավակները քանի մտասնյակ տարի առաջ հրավիրեցեք և ցույց տվեք անոնց, որ մենք ինչպիսի պատվական ասկի մզավակներն են։
Սորբեցուցեք անոնց, որ մեր հայրենի ինչպիսի բադիվով ապրած են։ Նույնիսկ շարքի հաջողտոր դայներում անոտություն դեսած են, սով դեսած են, սակայն արդարքը դինքով արժանապատվության բահած են իրենց ծավակները։ Սորբեցուցեք ձեր ծավակներում հասարակությունները հերու մնան։ Եվ այդ բոլորը սիրիազատեր դժվար չէ, շատ հյուրին է։ Եվ աստվածաշունչ մատյան ունի ձեր ձեռքը, Աստված կայն արկայն ձեզի հետ է, մի վախնա։ Աստված կայն արկայն ձեզի կսորվեցնե։ Աստվածաշունչ մատյանը հուդա ձեզի այդ օրենքները, որպեսզի դու կալ կաչդան, ձեր ծավակներն ալ կաչդան, և անոնց ընտանիքները քրիստոսահույր ըլլան, Աստուծո հիմքերուն վրա ըլլան, և մարդիկ չմտածեն ասելու, որ արդյոք մարդը իրավունք ունի իր գինը արձակելու գոյեբե պատճառով։ Իսուս Քրիստոսը այնինչ որ Աստված միացուց, այնինչ որ Աստված հաստատեց, այնինչ որ Աստված հավաքեց, մարդը ոչ բաժնելու, ոչ տարածելու, ոչ սփրելու իրավունք։ Արդյոք դուք պիտյուզեի, որ բամը որ դուք սարկացեք, դուք շինացեք մարդիկ կանտեին։ Աստվածը չի պիտյուզեք։ Ընտանիքը Աստված ինքը հաստատեց։ Եվ Քրիստոսը իր առաջին հրաշագործությունը անգամ եւս հրաշագործությունը կատարեց հարսանեկան խրախճանքի ընթացքին, անգամ եւս պատվելով ընտանիք հասկացողությունը եւ օրդնեց այն ընտանիքը։ Այսօր մեր աղոթքը թողնելա, որ Աստված օրդնե բոլորի ընտանիքները, Աստված օրդնե բոլորի ծավակները, դա իր շնորհքը, դա իր սեր իր խաղաղությունը, որպեսզի մեր բոլորին, հատկապես մեր երդասարդ ծերունին, հոգիներուն մեջ, ուղեղներուն մեջ, հանականության մեջ, երդնային լույս կապի, և անոն մեր ազգային ավանդություններով և իր եղեցական հարստության հարցություններով հարստացած գազմեն այնպիսի ընտանիքներ, որոնք պատիվ բերեն թե ձեզի, թե մեր ժողովրդին և թե մեր եկեղեցին։ Իրոք շնորհքը, ձեր խաղաղությունը բոլորին ընդդեմ լավ։